Ողջույն, այսօր հարց ու պատասխանի ֆորմատով հանդարտանալու եմ մեր հաղորդման մեկնաբանություններում ձեր կողմից հնչեցվող հարցերին, նաև հարցերի, որոնք ուղարկում եք էլեկտրոնային փոստի միջոցով, ասեմ, որ բավական հետաքրքիր հարցեր ունենք, այդ ու նաև որոշները բարկացած են մեր հաղորդումների շրջանակներում հնչած որոշ դիտարկումներից, վերանց կանադառնամ վերջում, որպեսի սպառիչ կարողանամ պատասխանել նմանատիպ հարցադրումներին, անցնենք առաջ ուրեմն։ Ողջույն հարգելի Հայկ, խնդրում եմ պատասխանեք, թե ինչու են մեր բարերից որոշներն ավարտվում ցավ վերջածանցով և թվարկվում են այդպիսի բարերի օրինակներ, հեռացավ, մոռացավ, հիվանդացավ, մոտեցավ, այստեղ կարելի ավելացնել նաև մահացավ բարը, և այսպես շարունակ, նշեմ, որ հայերենի բոլոր ուրեմն վերջածանցները եւ նախածանցները վաղնջական շրջանում ունեցել են հստակ իմաստ եւ նշանակություն, օրինակ 80 բառը ըստ որոշ տեղեկությունների 8 անգամ բազմապատկում է իրենից առաջ գտնվող բառի իմաստը, նշանակությունը, այսինքն ուրախ բառին ավելանալով 80-ը, ուրախություն բառը փաստորեն ստացվում է բազմապատկված ուրախություն եւ գերադրական աստիճանում այս իմաստն է փոխանցում։ Իհարկե, հետագա ժամանակներում հիմնականում կորսվել է վերջածանցների կամ նախածանցների նշանակությունը բառային իմաստը եւ ցավ վերջածանց այս բոլոր բարերի պարագայում, այսպես ասած, որոշակի կորուստ է խորհրդանշում, մենք դա ակնհայտորեն տեսնում ենք հեռացավ բարի մեջ, մոռացավ բարի մեջ, հիվանդացավ կամ մահացավ բարերի մեջ, սակայն կարող է տարակուսանք առաջացնել թվարկվածներից, օրինակ մոտեցավ բարը, այստեղ հարց կառաջանար, եթե ցավը որոշակի կորուստ է խորհրդանշում այս վերջածանց, ապա մոտեցավի մեջ ինչ կորուստ ունենք, այստեղ հեռավորության կորուստն է, այսինքն մոտենալիս կորում է հեռավորությունը, որ կար երկու անձերի կամ երկու երևույթների միջև, ամեն դեպքում ցավը ոչ թե տխրություն է իմաստով կամ գնահատական, այլ ինչ-որ բանի անկում, և մոտենալու պարագայում փաստորեն անկում է ապրում, կորում է հեռավորությունը, մոտեցավ։ Այսպիսի մի նշանակություն մեր հաջորդ հարցը, հարցերի խումբը անգամ վերաբերվում է հայկական կաբալա եզրին, որ ես կործացեցի հայոց լեզվի մասին խոսելիս, ասեմ, որ որոշ առողջ դատող մարդիկ շատ հստակ հարցադրում էին արել, թե ինչ կապ ունի կաբալա գիտությունը ընդհանրապես հայերենի, հայոց լեզվի հետ, բայց որոշ տկարամիտներ էլ որոշել էին սա դարձնել, ուրեմն մեր հաղորդման դեմ ուղված որոշակի զենքի, պնդելով, որ իբրև թե ես նույնացնում եմ այդ հասկացությունները կամ կապում իրար հետ։ Հարգելիներս, ես հաղորդման հենց շրջանակներում նշել եմ և թվարկել ոչ միայն կաբալան, այլ նաև չինական նշանագրերը, խոսացել եմ նաև սկանդինավյան տարային համակարգի ռունաների մասին, և կաբալան ընդհանրապես ճակերտների մեջ առնված եզր էր, համեմատական համաձայն, որի ես պնդում եմ և հիմա էլ պնդում եմ, որ հայերս ունեցել ենք և ունենք տարերի միջոցով որոշակի կանխատեսումներ անելու, ապագան տեսնելու և իրերի ու մարդկանց անունների բնության ու էության մեջ խորանալու և որոշ շերտեր բացելու գիտելիքներ, ավելին ասեմ, այդ գիրքը, որ նախաքրիստոնեական է, պահպանված է, և իհարկե գիտությունը չի կոչվում հայկական կաբալա, այլ անվանում ունի գիրքը կամ այդ ուսմունքը, գիտությունը, դրա հիմա վրա Եվրոպայում մի ամբողջ այլ ճյուղ է զարգացել, և ուղղակի նպատակարմար չեմ համարում դրանք հիմա բարձրաձայնել, բայց ևս մեկ անգամ փաստ եմ ու նշեմ, որ որևէ նույնացում չկա հայկական տարային համակարգի, հայկական այբուբենի և եբրայերենի վրա հիմնվող կաբալագիտության մեջ, ընդհանրապես համեմատական էր, որ ինչպես այս կամ այն ազգերն ունեն իրենց տարերի վրա կազմված էզոթերիկ համակարգ, այնպես էլ հայերենը, հայոց տարային համակարգը հստակ նմանատիպ համակարգի կրող է, և դա է պատճառը, որ այսօր այս ժամանակաշրջանում կարիք կար դրա մասին բարձրաձայնելու, այդ մասին ես արդեն խոսում եմ որոշակի թեկնագիտական շրջանակներում, և որոշ ժամանակ անց կարծում եմ այդ գիտելիքները հասու կլինեն ավելի լայն զանգվածների ևս։ Մեր հաջորդ հարցը վերաբերվում է մաշտոց խորագետ իմաստուն լինելով, հատուկ սկզբում կիսատը թողել այբուբենը, մասնավորապես օն թողնելով հետագա սերունդներին, ժամանակավոր արկա են եղել ընդհանուր իդեալական այբուբենի համար ավելորդ
վո վ օ ն վոն եւ ե յեն որոնք պետք է իրենց տեղը զիջեն օ-ին ու ֆ-ին ժամանակից շուտ այդ տարրերի կիրառումն ու իմացությունը թագնագիտական պատճառներով պայթունավտանգ է արդյունքում այբուբենի տարրերի քանակը կրկին 36 է եւ նույնպես ավելորդ է Նմանատիպ եւս մեկ հարց ունենք, որը վերաբերվում է ուրեմն հայոց այբուբենին ավելի շուտ դիտարկում, հեղինակը Տեր Ատոմ Քահանա Ասատրյան, երբ ասում եք, որ ավելացվել են 3 տառերը եւ օֆ, արդեն հետաքրքիր չէ, եւը օ-ի եւ ֆ-ի ավելացումն է նշում, այսինքն նաեւ օֆ, ուստի դարձել է 38 տառ, եւը ե-ի եւ յունի միացումն է, ինչպես ուն, ո-ի եւ յունի։ Դե իսկ կաբալայի թեման ընդհանրապես արհեստական է, ամոթ է մի քիչ լուրջ եղեք հեքիաթներից այն կողմ, այդպես էլ չգնացինք։ Նախ ասեմ, որ հենց երկրորդ հարցից սկսեմ, գովելի է, որ գաղտնագիր հաղորդման արդեն հետևում են եւ ակտիվ արձագանքում նաեւ հայ առաքելական եկեղեցու սպասավորներ, բայց գովելի չէ դիտարկումը, որը իր մեջ գիտական կամ անգամ տայբենարանի դրամաբանությանը համահունչ որոշակի ուղեր չի պարունակում, քանի որ այստեղ դիտարկման հեղինակը չի նկատում, որ եւ արհեստական տար համարելով այս եղանակով նաեւ ուն է այբենարանի ցանկիցանում, որտեւ նշում է, որ եւը փաստորեն ե տարի եւ յունի միակցումն է, հետո ասում է, որ այդպես է նաև ու տառը, որը ոյի եւ յունի միակցումն է, բայց մենք գիտենք, որ ուն մեր 36 տառերի մեջ լիարժեք տառ է եւ հաստատ ուն ներառյալ է կազմում 36 տառեր հայոց այբուբենը։ Մեր հարգարժան հեռուստադիտողին պետք է ասել, որ այս դիտարկման պարագայում ուն էլ պետք է հանենք հայոց այբուբենից եւ տարերի քանակը այդ պարագայում ոչ թե 38 կլինի, այլ 37, իսկ 36-ի փոխարեն 35, հետո փաստորեն նման սխալական դիտարկում անելուց հետո նաեւ նշվում է, որ կաբալայի թեման ընդհանրապես արհեստական է եւ հեքիաթներից այն կողմ այդպես էլ չգնացինք։ Ասեմ, որ հեքիաթներից այն կողմ չենք էլ պատրաստվում գնալ եւ բոլոր կարեւորագույն ուսմունքների առաջնորդները եւս հեքիաթներից այն կողմ չեն գնացել, հեքիաթներից այն կողմ ընկած է անհուն տեզերքը եւ հենց հեքիաթների դիրույթում էլ գործում ենք, ուղղակի տարբերություն շատերի կամ քչերի արդեն շատերը հասկանում են հեքիաթների ողջ իմաստությունն ու լրջությունը եւ աղուստ դաթարել են կարծել, որ հեքիաթները կեղծիկ են ու սուտ։ Իսկ ինչ վերաբերվում է կաբալային, ապա կանխատեսելի է այդ ծանր ռեակցիան, բայց ես եւս մեկ անգամ այսօր անդրադարձա խնդրին, իսկ նախորդ հարցը փաստորեն իր մեջ պարունակում էր այնպիսի դիտարկում, որ օն ու ֆ-ն հետագայում են ավելացվել, թագնագիտական վտանգ էին պարունակում եւ պայթյուն կարող էին առաջացնել, ասեմ, որ նման խնդիր եւս չկար, ավելացված 3 տարրերից եւ օֆ-ի օն այն տարն է, որը կիրառվել է աշխարհի ամենատարբեր լեզուներում եւ ի ուրախություն մեզ մենք ունենք մաքուր վիճակում օ տարը առանց այլոց տարային համակարգից օգտվելու, դա ա տարի, հայերեն ա տարի եւ յուն մասնիկի համակցումն էր, որը ա յուն, ան եւ յուն միասին օ էր կարդացվում եւ իդեպ այս հնագույն դրսեւորմամբ կարելի է չափազանց կարևոր բառեր հասկանալ եւ ստուգաբանել, օրինակ ավրորա դիցուհու անունը փաստորեն ստուգաբանվում է նախ այդ դիցուհին պատասխանատու էր օրվա համար եւ օրվա հովանավոր դիցուհի էր կամ աստվածուհի հույների մոտ եւ ցերեկվա լույսի հետ կապ ունեցող ֆունկցիաներ ուներ եւ միայն ավրորա դիցուհու կամ աստվածուհու անունը հին հայերեն տարբերակով օր բառը տեսնելուց հետո երբ որ մենք օրը գրում էինք ա, յուն եւ ր, այսինքն հիմիկվա հնչողությամբ կներ ավր կոպիտ ասած, հասկանում ենք, որ ավրորա անվան ստուգաբանության, այսպես ասած, արմատները կարելի է փնտրել եւ գտնել հին հայերենում, այնպես որ պայթյունավտանգ որևէ բան չկար, որտեւ այբուբենի 36 տարրերը արդեն իսկ անասելի մեծ էզոթերիկ թագնագիտական շերտ ու խորհուրդ ունեն, մինչև օրս լայն հասարակության համար չպարզաբանված, եւ ցանկացած, այսպես ասած, ոչ գիտակի ձեռքերում հայտնվելիս կարող են նույնքան պայթյունավտանգ լինել։
Մեր հաջորդ հարցը, ուրեմն Հայկ ջան, բարևներ, եթե նպատակահարմար եք գտնում, մեր քրմերից մի քիչ խոսացեք, թերի գիտելիքները մեզ ասել, իմ կարծիքով շնորհակալություն։ Հարգելի՛ս, համամիտ եմ ձեզ, որ քրմերի մասին մեզ բավական քիչ տեղեկություն են հասել, բայց ասեմ, որ ամենակարևորը պահպանված է եւ գիտենք, որ քրմերը նաեւ մոգեր են եղել որոշակի հրաշալի ունակություններով ու կարողություններով ոշտված եւ տիրապետել են տիեզերական մասշտաբների հասնող գիտելիքների, նաև գիտենք, որ հենց քրմերից եւ քրմերի զավակներից էր ձևավորվում եկեղեցու սպասավորների կազմը քրիստոնեական կառույցի, հայկական քրիստոնեության վաղ շրջանում, ու ուզում եմ նշել, որ քրմերի մասին մեզ հասել են այնպիսի տեղեկություններ համաձայն, որի նրանք խիստ կարևոր դերակատարում են ունեցել ժողովրդի աշխարհիկ եւ հոգեոր կյանքում։ Նաեւ ունենք տեղեկություն համաձայն, որի Տիգրան Մեծը վերջինն էր, ով իրենում միավորում էր աշխարհիկ եւ հոգեոր բարձրագույն իշխանությունը, այսինքն եւ թագավոր էր եւ գերագույն քուր միաժամանակ, իսկ սա խիստ կարևոր գործառույթ է։ Եվ քրմական գիտելիքները մեծ չափով փոխանցված են մեզ, քրիստոնեությունը եւս դրանք զգուշաբար ամփոփել է իրենում, փոխանցվել են մեզ հեքիաթների, էպոսի միջոցով, հաճախ քրմերը հանդես են գալիս արդեն նոր շերտով որպես քահանաներ եւ նաեւ տարային համակարգի միջոցով, բայց այս ամեն ուրախալի տեղեկություններին զուգահեռ իսկ ուրախալին այն էր, որ քրմերի մասին ահռելի քանակությամբ տեղեկություններ ունենք, թերի մասեր էլ կան, ինչպես դուք եք նշել։ Տխուր է այն հանգամանքը, որ մեր օրերում կան նաև իրենց քուրմ հրճակած տարբեր անձիկ, ինքնահրճակ քրմեր, որոնք առավելապես մոլորեցնողներ են կամ խաբեբաներ եւ որոշակի քրմական թիկնոցներ կրելով կամ քրմական անուններ գործածելով փորձում են մոլորեցնել տարբեր մեր հայրենակիցների, իբրև թե տիրապետում են հետանոսական շրջանի գիտելիքների եւ իրենք իրենց, այսպես ասած, քուրմ են ձեռնադրել։ Մեծագույն վնասը, որ կարելի է հասցնել քրմերի բարի համբավին եւ այդ ահռելի գիտելիքների փորձառության պաշար ունեցող անձանց, դա ինքնահարճակ եղանակով հանդես գալ որպես քուրմ, որոշակի գործունեություն ծավալել, աչ ու ձախ պիտակավորել տարբեր մտավորականների, հայագետների եւ ժամանակ առ ժամանակ տարբեր հետամասական կառույցների կամ արժեքների մոտ ինչ որ ներկայացումներ բեմադրել։ Ահա այս ոտանգն է, որ մեր օրերում տեսանելի է եւ պետք է կարողանալ թացը չորից զանազանել։ Իրական քրմերը եւ նրանց սերունդները գիտեն, թե որքան կարեւոր է զուսպ իսկ հաճախ նաեւ ստվերում գործելը եւ իրապես տիրապետում են այդ տիեզերական մասշտաբների հասնող գիտելիքներին։ Մեր հաջորդ հարցը, Էմանուել անունը բացատրում ես կիսատ, վերջի էլ մոռանում ես ասես, որ վերջի էլը դա հրյաների Էլոհիմ աստվածն է, մի մոլորեցնի ժողովրդին։ Նախ գնահատականների մասով մոլորեցնում ենք, թե չենք մոլորեցնում, չմեկնաբանում, որտեղ ձեր գնահատականն է, պահեք ձեզ, իսկ ինչ վերաբերում է էլ մասնիկի մասին, այո, թերևս էլ մասնիկի մասին այդ հաղորդման շրջանակներում չեմ խոսել, թեպետ եթե հիշողությունս չի դավաճանում, հաղորդումներից մեկում նախկինում խոսել եմ, բայց էլ մասնիկը Էլոհիմ Աստծուն վերագրելը ընդամենը ձեր կամայական մոտեցումն է։ Մենք տեսնում ենք, որ այդ միջավայրում առկա անուններից շատերն ունեն կամ որոշներ ունեն էլ վերջածանցը, Դանիել, Սամուել, Եզեկիել, այդ թվում նաև Էմանուել, եւ բոլոր այս անունների պարզ դեզվաբանական ստուգաբանման համար այդ վերջածանցը ուղղակի հանվում է եւ մնում է բառարմատը, այսինքն Սամուելի վերջում Սամ կամ Սամու, Դանիելի վերջում Դան կամ Դանի, Եզեկիելի եւ մյուս անունների դեպքում եւս այս աշխատանքն է արվում, եւ Էմանուելի վերջում, երբ որ հանում ենք էլ վերջածանցը, անկախ իմիջայլոց այն հանգամանքից, թե ինչպես է ստուգաբանվում եւ ինչ նշանակություն ունի, տեսնում ենք Էմանու բառը, որը որ հնդկական արեալից սկսած մինչև հայկական լեզվանտանիք արեական տարբեր լեզուներում մանու նշանակությունը ունի, մակրամակուր, որ մանուկ կամ մարդ է նշանակում կամ որդի, եւ է մանու տարբերակում մենք ունենք էի որդի, այսինքն արարչի որդի,
Իդեպ նշեմ, որ նոմալատիպ մի հարց էլ ուղղված ինձ վերաբերվում էր Ա տառի վերաբերյալ մի շերտի ներկայացմանը, ասեմ, որ Ա տառի վերաբերյալ, երբ նշեցի, որ Ա մեծ Ա տառը երկու իր վերջույթներով ուղղված է դեպի վեր, եւ մի ծայրը ուղղված է դեպի ներքև, դեպի երկիր, խորհրդանշորեն Սուրբ երրորդության կամ երրորդության գաղափարն է պարունակում, ապա այստեղ պետք է հասկանալ հետևյալը, որ երրորդության գաղափարը եղել է նաև մինչև քրիստոնեությունը, այն առկա է զրադաշտականության մեջ, առկա է հայկական հնագույն կրոնական ընկալումներում եւ մի շարք այլ ուսմունքներում, իսկ ինչ վերաբերվում է այդ երրորդ բաղադրիչին, որն ուղղված է դեպի երկիր, դա արդեն առարչական աստվածային մի մասն է, որը մարթեղանում է, որը մարդու կերպար առած գալիս է երկիր, որոշակի աշխատանք եւ առաքելություն կատարելու եւ վերաբերվում է ոչ միայն Քրիստոսին, այլ ցանկացած ուսմունքի, ցանկացած հավատալիքների համակարգի, որտեղ առկա է միածնի գաղափարը, իսկ միածինը դա համակարգ է, այսինքն արարիչը ամեն անգամ երկրի վրա դրսևորվում է այդ միածնի համակարգով, որի ներկայացուցիչը մի անգամ կարող է լինել Զրադաշտը, մի ուրիշ անգամ կարող է լինել Հիսուսը, մեկ այլ անգամ ինքը Մի՛հրը կամ Մհերը եւ այսպես շարունակ։ Այսինքն Ա տառի խորհուրդը իհարկե նախա քրիստոնեական է, իսկ եթե ուզում եք իմանալ, նաեւ նախա հեթանոսական։ Հարցնում են նաև, թե ինչ կարդալ այս օրերին, ես իհարկե խորհուրդ եմ տալիս կարդալ որոշ չափով հայկական գրականություն, կարող եք կարդալ պատմության բաց թողած էջերը, կարող եք կարդալ հայկական հրաշալի վեպեր, նաև նա ժամանակակից հեղինակների, բայց եթե ինձ եք հարցնում, պիտի արդեն նաև պատասխանը գլխի ընկնեիք, ես իհարկե կողմ եմ անսահման մեծ ծավալով եւ բարբերաբար հեքիաթներ կարդալուն, որովհետեւ բոլոր նրանք, ովքեր այս խորհրդին հետեւելով սկսել են հեքիաթներ կարդալ իրենք իրենց համար, արդեն իսկ նկատում են հրաշքի այն չափաբաժինը, որտեղ է գտնում նրանց առօրյայում։ Իդեպ, մինչ հաջորդ հարցին անդրադառնալը, ուզում եմ մի կարևոր դիտարկում կատարել, դա հետեւյալն է, որ խուսափեք տարբեր գնահատականներ տալուց հաղորդմանը ֆորմատին եւ ինձանից հնչող ուղերձներին, այդ թվում նաեւ ուզում եմ նշել, որ հարցերը, որոնք վիրավորանք են պարունակում այլ կրոնների, այլ ազգերի եւ այլ համակարգերի հանդեպ եւ նկատմամբ, մնալու են անպատասխան, որովհետեւ եթե ուզում եք որոշակի հարցերի պատասխաններ ստանալ մեր այս զրույցների հաղորդումների շրջանակում, ապա առավել խելամիտ եմ համարում դրանք հնչեցնել առանց էմոցիոնալ տարբեր վիճակների եւ առանց ավելորդ գնահատականների։ Իդեպ նշեմ, որ մեկնաբանություններում ժամանակ հանդիպում եմ այնպիսի մեղադրանքների, համաձայն որոնց հայկական թեմաների շուրջ խոսելիս պարբերաբար մեջբերումներ եմ կատարում Բիբլիայից, եւ այստեղ պետք է հակադարձեմ անգամ մի տիկին անձնական համակարգության միջոցով, հարցնում էր, թե ինչու է դա այդպես, մի փոքր ավելի կոշտ էր արտահայտվում տարբեր ուրեմն կրոնական մոտեցումների, որոնք որպես աստվածաբան ինձ համար համազոր են եւ բոլորի հանդեպ խորին ակնածանք ունեմ, թե իսլամի, թե քրիստոնեության, թե բուդդիզմի, թե հնագույն այլ կրոնական համակարգերի կամ ուսմունքների հանդեպ, եւ ես ընդհանրապես հակադարձեցի ասելով, որ եթե քրիստոնեությունն ու աստվածաշունչն ընդհանրապես ուզում եք մի կողմ դնել, ապա պետք է նաև նույն թեթևությամբ կողք դնեք Մեսրոպ Մաշտոցին, Կոմիտասին, Գրիգոր Նարեկացուն, որովհետև այս անձերը թեպետ լիովին եկեղեցական չլինելով եւ եկեղեցական դաշտում լիովին չգործելով, նաև խորապես հիմնվել են քրիստոնեական արժեքների վրա, եւ մենք որևէ խնդիր չունենք անկախ նրանից, թե աճի եւ զարգացման պատմականորեն որ փուլում են գտնվում, ամեն անգամ ջնջել, քանդել, ավիրել եղածը եւ նորը կառուցել, այն հայ մարդ, ով ունակ է իմաստություններ քաղել հնդկական մտավորականներից կամ փիլիսոփաներից, յոգայից, բուդդիզմից, իսլամից, տարբեր ազգերի ժողովրդների ու կրոնների առակներից, նույն հանգստությամբ կարող է նաև անհրաժեշտ իմաստություն քաղել նաև քրիստոնեությունից, որը
առնվազն մեզ համար պատմական, ավանդութային և պապենական մեծ նշանակություն ունի, անկախ ձեր կրոնական ընկալումներից և վերաբերմունքից։ Եվ այսօր մեր զրույցի վերջում անդրադառնանք վերջին հարցին, հարգելի Հայկ, ինչպես է հարկավոր ընկալել հեքիաթներում գաղտնագրված շերտերը, արդյոք դրանք պետք է անել կամայական, թե կա որոշակի եղանակ այդ խորհուրդները հասկանալու համար։ Հարգելիս, ուրեմն հեքիաթները իրենք իրենցում պարունակում են այդ եղանակները և կամայական մեկնաբանություն անող որևէ մեկը պարտադիր կարգով զրկվում է հեքիաթների հրաշքներից, այսինքն հեքիաթները ուղղակի փակում են իրենց դռները նմանօրինակ մարդկանց առջև, ով էլ որ լինի սորաբար դա տեղի ունենում տարբեր բանասերների և հոգեբանների հետ, որովհետև փորձում են հեքիաթներում նկարագրված հրաշքները, հեքիաթներում նկարագրված հնագույն արխաիկ շերտերը բացատրել որոշակի շրջանակի մեջ տեղավորելով, այնինչ հեքիաթները իրենք կենթանի օրգանիզմների պես սկսում են բացել իրենց դռները այն մարդկանց առջև, ովքեր շահում են հեքիաթների և հեքիաթների հերոսների վստահությունը, որքան էլ տարօրինակ չհնչի, և այստեղ հատկանշական է հեքիաթներում բերվող այն բանաձևը, համաձայն որի հերոսը փակում է բոլոր բաց դռները և բացում բոլոր փակ դռները, և այստեղ մի շերտը, մի իմաստը հետևյալն է, որ ժամանակակից մարդը նախ պետք է կարողանա փակել իրականության աշխարհի դռները և հետո նոր կբացվեն հեքիաթի աշխարհի դռները։ Ինչպես մի հրաշալի իսպանացի հեքիաթասաց են նշում, հեքիաթները երեխաներին քնածնելու համար են և մեծահասակներին արթնացնելու համար։ Եթե որոշել եք գալ հեքիաթի աշխարհ, ապա առնվազն սկսեք հեքիաթներ կարդալ, իսկ այն ինչ սպասվում է հրաշքի տեսքով, բոլոր հեքիաթ կարդացողներն արդեն գլխի են ընկնում։ Ինձ մնում է հրաժեշտ տալ ձեզ, մաղթել ամենայն բարիք, առողջ եղեք, հաջողություն։